Մարտի 8-ին Մասկատ-Երևան թռիչքով Հայաստան է վերադարձել Հայաստանի Հանրապետության 63 քաղաքացի, այս մասին հայտնել են արտաքին գործերի նախարարությունից։ Օմանում ՀՀ դեսպանության հյուպատոսն ԱՄԷ-ում ՀՀ դեսպանության կողմից կազմակերպված տեղափոխման հնարավորությունից օգտված քաղաքացիներին դիմավորել է ԱՄԷ-ՕՄԱ սահմանակետում եւ ապահովել ուղեկցություն դեպի Մասկատի օդանավակայան, որտեղ ցուցաբերվել է անհրաժեշտ աջակցություն։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել իսլամական հեղափոխության գերագույն առաջնորդ Սեյեդ Մոջթաբա Խամենեին գերագույն առաջնորդի պաշտոնում ընտրվելու առիթով։ Ուղերձում նշված է. Շնորհավորում եմ ձեզ իսլամական հեղափոխության գերագույն առաջնորդի պաշտոնում ընտրվելու առիթով։ Վստահ եմ, որ Հայաստանի եւ Իրանի միջև ամուր կապերը կշարունակեն զարգանալ, գրանցելով նոր հաջողություններ։ Առիթը պատեհ համարելով Իրանի բարեկամ ժողովրդին մաղթում եմ բարօրություն եւ հարատև խաղաղություն։ Ապրիլի 1-ից ապահամակարգում ուժի մեջ են մտնում կարևոր փոփոխություններ։ Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոյի խորհրդից դրան ընդառաջ տեղեկացնում են, որ կանոններում կատարված փոփոխություններով բարձրացվել են ապահովագրական գումարները։ Հատուցման առավելագույն սահմանաչափերը գույքին պատճառված վնասների համար գործող 1.800.000 ՀՀ դրամի փոխարեն սահմանվել է 2.500.000 դրամ։ Ազնագավնասների համար գործող 3.300.000 դրամի փոխարեն սահմանվել է 3.500.000 դրամ։ Միևնույն ժամանակ գործող կարգավորումներով սահմանված տրամաբանությունը պահպանելու համար մեկ ապահովագրական պատահարի հետևանքով բոլոր տուժողներին պատճառված վնասների հանրագումարի գծով ապահովագրական գումարները բարձրացվել են համամասնորեն համապատասխանաբար սահմանելով 25 միլիոն եւ 35 միլիոն դրամ։ Կատարված փոփոխությունները պայմանավորված էին այն հանգամանքով, որ գործող ապահովագրական գումարները համահունչ չեն առկա իրողություններին եւ չեն ծածկում ապա ոլորտում առաջացող վնասների զգալի մասը, մինչդեռ փոփոխությունները հնարավորություն կընձեռեն առավել ամբողջական պաշտպանել տուժողների շահերը, նշում են բյուրոից։ Սոցիալական հարթակներում ներդրում կատարելու միջոցով գումար աշխատելու վերաբերյալ գովազդները կեղծ են։ Այս մասին տեղեկացնում է Քննչական կոմիտեն։ Քննչական կոմիտեից քաղաքացիներին հորդորում են նմանատիպ գովազդներ կամ հաղորդագրություններ ստանալու դեպքում զերծ մնալ թելադրվող գործողությունները կատարելուց, ինչպես նաև այդ մասին հայտնել իրավապահ մարմիններին։ ԱՄՆ-ն ցանկանում է հասանելիություն ստանալ Իրանի նավթային պաշարներին։ Այս մասին հայտնել է Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային։ Կասկած չկա, թե որն է Միացյալ Նահանգների նպատակը։ Մինչ օրս ոչ ոք չի կասկածել, որ Միացյալ Նահանգների նպատակը նավթային պաշարներին հասանելիություն ստանալն է, ասել է խոսնակը։ Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին ուսերը թոթվել եւ ծիծաղել է, երբ նրան հարցրել են. Արդյոք տեսել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հայտարարությունն այն մասին, որ ուկրաինացի առաջնորդը խոչընդոտ է խաղաղության համաձայնագրի համար։ Այս մասին հայտարարել է ռազմական թղթակից Քիմ Բարքերը New York Times-ի հոդվածում։ Լրագրողը հայտնել է, որ հարցրել է Ուկրաինայի նախագահին, արդյոք տեսել է Թրամփի հայտարարությունը, որում ԱՄՆ նախագահն ասել է Կիևի ռեժիմի առաջնորդը խոչընդոտ է Ուկրաինայում խաղաղության համար։ Բարքերը նշել է, որ Զելենսկին անտեսել է հարցը եւ ծիծաղել է այն մտքից, որ պետք է բացատրի հակամարտության պատճառները։ Ես կարծում եի, որ պարզ էր, թե ով է ագրեսորը եւ ով ոչ, նշել է Զելենսկին։ Իրանը մտադիր չէ հրաժարվել իր միջուկային մշակումներից ԱՄՆ-ի եւ Իսրայելի կողմից երկրի դեմ իրականացվող հարձակման ֆոնին։ Այս մասին ասել է Իրանի ատոմային էներգիայի կազմակերպության ղեկավար Մոհամմադ Էսլամին։ Միջուկային տեխնոլոգիաների զարգացումը կշարունակվի առանց դադարի, ասել է նա։ Իրանի ատոմային էներգիայի կազմակերպությունը պետական մենաշնորհ է, որը վերահսկում է երկրի բոլոր միջուկային օբյեկտները, հետազոտությունները եւ վառելիքի ցիկլը։ Տեհրանում գտնվող գլխավոր գրասենյակը վերահսկում է միջուկային էներգիայի զարգացումը, ներառյալ ատոմակայանների կառուցումը, այդ թվում Ռուսաստանի հետ համատեղ եւ ուրանի հարստացումը։ Զելենսկին պետք է դիտարկի Ռուսաստանի հետ խաղաղության հարցը, քանի որ ԱՄՆ-ի, Իսրայելի եւ Իրանի միջև հակամարտությունը կարող է ձգձգվել։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Ֆինլանդիայի ազատության դաշին կուսակցության անդամ Արմանդո Մեման։ Քաղաքական գործիչը նշել է, Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին արդեն մտահոգություն է հայտնել, որ Ուկրաինային ցուցաբերվող աջակցությունը կնվազի Իրանի դեմ ԱՄՆ-ի եւ Իսրայելի ռազմական գործողությունների պատճառով։ Մեման կարծում է, որ Կիևի ռեժիմի ղեկավարը պետք է այժմ բանակցի Մոսկվայի հետ։ Քանի որ ոչ ոք չգիտի, թե որքան կտևի հակամարտությունը, Զելենսկին պետք է լրջորեն դիտարկի Ռուսաստանի հետ բանակցությունները, բայց նա դա չի անի, քանի որ խոստացել է պայքարել մինչև վերջին ուկրաինացին, նշել է նա։
Իրանի բանակը հայտարարել է, որ իրանական ուժերը անօդաչու սարքեր են օգտագործել Իսրայելում գտնվող ԱՄՆ 512-րդ բազայի ռադարային կայանի, ինչպես նաև Քուվեյթի բազայում գտնվող ամերիկյան սարքավորումներ պարունակող պահեստների վրա հարձակվելու համար։ Իրանական բանակը անօդաչու սարքերի միջոցով հարձակվել է թիրախների վրա, այդ թվում Ռեհավան մարտական աջակցության ստորաբաժանման, օկուպացված տարածքներում գտնվող ԱՄՆ 512-րդ բազայի վաղ նախազգուշացման ռադարային կայանի, ինչպես նաև Քուվեյթի Ալ-Ադիրի ճամբարի ամերիկյան հավաքման կենտրոնների և սարքավորումների պահեստների վրա։ Ասվում է Իրանի պետական հեռարձակողի հայտարարության մեջ։ Բանակը նշել է, որ հարձակումը իրականացվել է վերջին մի քանի ժամվա ընթացքում։ Ալի Խամենեիի որդին, Մոջթաբա Խամենեին, որը դարձել է Իրանի գերագույն առաջնորդ, դուր չի գալիս Միացյալ Նահանգներին, ուստի կարժանանա նույն ճակատագրին, ինչ իր հայրը, հայտարարել է ԱՄՆ հանրապետական սենատոր Լինսի Գրեհեմը։ Երբ խոսքը վերաբերում է տարածաշրջանային եւ իրանական ժողովրդի ապագային, հանգուցյալ Արյունարբու Այաթոլլայի որդին այն փոփոխությունը չէ, որը մենք փնտրում ենք։ Նա ապրել է շքեղ կյանքով, մինչդեռ իրանական ժողովուրդը տառապում էր եւ եղել է ատելություն հրահրելու առաջնագծում, քանի որ ինքն էլ կրոնական նացիստ է։ Ես կարծում եմ, որ միայն ժամանակի հարց է, թե երբ նա կարժանանա նույն ճակատագրին, ինչ իր հայրը, մոլորակի ամենաչար մարդկանցից մեկը, նշել է Գրեհեմը։ Սենատորը նաև կոչ է արել իրանցի ժողովրդին հաստատակամ լինել եւ ընդգծել է իրենց ազատագրումը մոտ է։ Թուրքիայի վրայով հրթիռի ոչնչացումից հետո Թուրքիայի նախագահի աշխատակազմը կոչ է արել Իրանին զերծ մնալ տարածաշրջանում լարվածության հետագա սրումից։ Իրանից մեր երկրին ուղղված բալիստիկ հրթիռը Գազինաթեփի Շահին-Բեյ շրջանի երկնքում ՆԱՏՕ-ի օդային եւ հրթիռային պաշտպանության ուժերի կողմից անհապաղ որսացվել եւ չեզոքացվել է։ Միջադեպի հետևանքով ոչ ոք չի զոհվել կամ վիրավորվել, ասել է Թուրքիայի նախագահի աշխատակազմի հաղորդակցության ղեկավար Բուրհան Նեթին Դուրանը։ Նա հավելել է, որ բոլոր համապատասխան գերատեսչությունները, մասնավորապես ազգային պաշտպանության նախարարությունը, աշխատում են լիակատար համագործակցությամբ։ Վերջինս ընդգծել է Թուրքիայի օդային տարածքը եւ սահմանային անվտանգությունը պաշտպանելու կարողությունները գտնվում են ամենաբարձր մակարդակի վրա։ ԱՄՆ-ն եւ Իսրայելը կարող են միջուկային զենք օգտագործել Իրանի դեմ, ուստի երկրի իշխանությունները պետք է կամ հանձնվեն, կամ տեղափոխվեն խոշոր բնակավայրերից դուրս։ Այս մասին հայտնել է Mega Upload եւ Mega File-երի փոխանակման կայքերի հիմնադիր Քիմ Շմիցը։ Գործարարը դիմել է Իրանին եւ կոչ արել պատրաստվել մեծաթիվ զոհերի։ Ես կարծում եմ, որ Թրամփը եւ Նեթանյահուն շուտով պլանավորում են միջուկային զենք օգտագործել։ Հավանաբար ոչ միայն Թեհրանում։ Եթե ուզում եք հանձնվել, արեք դա հիմա։ Եթե չեք ուզում ծնկի գալ ԱՄՆ-ի եւ Իսրայելի առջև, տեղափոխեք ձեր ղեկավարությանը խոշոր բնակավայրերից դուրս։ Եթե կառավարիչները օգտագործեն միջուկային զենք, ժողովուրդը կտապալի նրանց։ Միլիոնավոր մարդկանց մահից հետո այս քաղաքական գործիչները ապագա չեն ունենա, հայտնել է նա։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ինքը եւ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն կորոշեն, թե երբ դադարեցնել Իրանի դեմ ռազմական գործողությունը։ Կարծում եմ սա համատեղ որոշում է, շատ բան չէ, պատասխանել է նա հարցին, արդյոք նա որոշում կկայացնի միայնակ, թե Նեթանյահուի հետ։ Ես որոշումը կկայացնեմ համապատասխան ժամանակին, բայց ամեն ինչ հաշվի կառնվի, հավելել է ամերիկացի առաջնորդը։ Հարցին, թե արդյոք Իսրայելը կարող է շարունակել Իրանի դեմ իր գործողությունը առանց ԱՄՆ-ի մասնակցության, ամերիկացի առաջնորդը պատասխանել է. «Ես չեմ կարծում, որ դա անհրաժեշտ կլինի»։ Ադրբեջանը վերսկսել է բեռնափոխադրումները Իրանի հետ սահմանով մարտի 5-ին դադարեցվածից հետո։ Այս մասին հայտարարել է երկրի կառավարությունը։ Այսօր ժամը 10:00-ից սկսած վերսկսվել է Ադրբեջանի Հանրապետության եւ Իրանի Իսլամական Հանրապետության միջև սահմանով բոլոր տեսակի տրանսպորտային միջոցներով բեռնափոխադրումների մուտքն ու ելքը, ներառյալ տարանցումը, ասվում է հայտարարության մեջ։ Իրանի հետ սահմանով բեռնափոխադրումները դադարեցվել էին Նախիջևանում անօդաչու թռչող սարքի միջադեպից հետո։ Իրանը կհարվածի ցանկացած տարածքի, որտեղից ամերիկյան ուժերը կհարձակվեն Իսլամական Հանրապետության տարածքի վրա։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Իրանի Մեջլիսի նախագահ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը։ Մենք կհարվածենք ցանկացած տարածաշրջանի, որտեղից Միացյալ Նահանգները կհարձակվի մեզ վրա, ասել է Ղալիբաֆը։ Նա հավելել է, որ տարածաշրջանում գտնվող ցանկացած ամերիկյան ռազմական բազա, որտեղից կմեկնարկեն Իրանի վրա հարձակումները, կդառնան իրանական բանակի թիրախ։
վերջինս այս կապակցությամբ նշել է, որ որոշ հարևան պետություններ խոստացել են հետևել ամերիկացիների գործողություններին եւ տեղաշարժերին իրենց տարածքում։ Ուկրաինան անօդաչու սարքերի մասնագետների խումբ եւ դրոնների որսման համակարգեր է ուղարկել Մերձավոր Արևելք, ԱՄՆ ռազմական բազաների պաշտպանության համար։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին, նշելով, որ ուկրաինացի փորձագետները կօգնեն ամերիկյան ուժերին Հորդանանում։ Զելենսկու խոսքով ԱՄՆ-ն օգնության խնդրանքով դիմել էր մարտի 5-ին, իսկ ուկրաինական թիմը արդեն հաջորդ օրը մեկնել է տարածաշրջան։ Մենք անմիջապես արձագանքեցինք։ Ես ասացի այո, իհարկե, մենք կուղարկենք մեր մասնագետներին, հայտարարել է Ուկրաինայի առաջնորդը։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ երկուշաբթի օրվանից Հյուսիսային Կիպրոսում տեղակայվել են 6 F-16 կործանիչներ եւ հոբ համակարգեր։ Մեր տարածաշրջանում տեղի ունեցած վերջին զարգացումների լույսի ներքո եւ չճանաչված Հյուսիսային Կիպրոսի թուրքական հանրապետության ՀԿԹՀ անվտանգությունը ամրապնդելու աստիճանական միջոցառումների շրջանակներում այսօրվանից տեղակայվել են 6 F-16 կործանիչներ եւ հոբ համակարգեր։ Անհրաժեշտության դեպքում եւ զարգացումներից կախված ձեռնարկվեն լրացուցիչ միջոցառումներ, ասվում է նախարարության հայտարարության մեջ։ Միացյալ Արաբական Էմիրությունների հոբ համակարգերը ներկայումս հետ են մղում հրթիռային հարձակումը, հայտնել է երկրի պաշտպանության նախարարությունը։ ԱՄՀ համակարգերը ներկայումս արձագանքում են իրանական հրթիռներից եւ անօդաչու թռչող սարքերից եկող սպառնալիքներին։ Նշվում է մամուլի հաղորդագրության մեջ։ Բնակիչներին զգուշացվել է, որ բարձր ձայները պայմանավորված են հոբ ակտիվությամբ։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղայու խոսքով Իրանի զինված ուժերը չեն հարվածել Ադրբեջանին, Կիպրոսին կամ Թուրքիային։ Իրանի տարածքից Ադրբեջանի, Թուրքիայի կամ Կիպրոսի ուղղությամբ հարձակումներ չեն եղել, հայտնել է ԱԳՆ նախարարության խոսնակը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը չորեքշաբթի օրը ելույթ կունենա Եվրախորհրդարանում։ Այս մասին տեղեկանում ենք Եվրախորհրդարանի կայքից։ Փաշինյանի ելույթը տեղի է ունենում 2026 թվականի հունիսի 7-ին Հայաստանում կայանալիք խորհրդարանական ընտրություններից առաջ, որոնք ինչպես սպասվում է կորոշեն երկրի արագ զարգացող հարաբերությունների ապագա ընթացքը ԵՄ-ի հետ եւ հարևան Ադրբեջանի հետ խաղաղության գործընթացը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հանձնառու է Բաքվի հետ երկարատև խաղաղության հասնելուն եւ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը, Արևմուտքի հետ մերձեցմանը եւ ապագայում ԵՄ-ին հնարավոր անդամակցությանը, ասվում է կայքում։ Նաեւ նշվում է, որ Եվրամիությունն այժմ ներգրաված է Հայաստանի հետ վիզաների ազատականացման երկխոսության մեջ։ ԵՄՀՀ գագաթնաժողովը նախատեսված է մայիսի 5-ին։ Սա կլինի Եվրախորհրդարանում Փաշինյանի երկրորդ ելույթը 2023 թվականին իր նախորդ այցից հետո։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել անվտանգության խորհրդի նիստ, որին մասնակցել են նաև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը եւ այլ պաշտոնատար անձինք։ Քննարկվել է տարածաշրջանում ստեղծված իրավիճակը։ Վարչապետին զեկուցվել են ավելի վաղ տրված հանձնարարականների կատարման ընթացքի մանրամասները։ 2026 թվականի մարտի սկզբին բիթքոյնը թարմացրել է շաբաթական նվազագույնը, իջեցնելով մինչև 65,633 դոլար նավթի գների կտրուկ աճի եւ ներդրողների ռիսկից ընդհանուր փախուստի ֆոնին։ Մարտի 9-ին բիթքոյնը կորցրել է 2,36% եւ վաճառվել է 65,633 հազարից 66,000 դոլարի սահմաններում։ Սա զգալիորեն ավելի քիչ է, քան ամերիկյան ինդեքսների ֆյուչերսների անկումը։ Նավթի Brent տեսակի գները հասել են բարելի դիմաց 118,73 դոլարի, առավելագույնը 2022-ի հունիսից ի վեր։ Ոսկին որպես ապահով ակտիվ թռիչք է կատարել ավելի քան 2%-ով, հասնելով 5,388 դոլարի 1 տրոյական ունցիայի դիմաց։ Էներգակիրների բարձր գները կարող են խթանել գնաճը, ինչը բացասական է բիթքոյնի համար։ 2025-ի նոյեմբերին FTF-ներից արտահոսքը կազմել է գրեթե 6 միլիարդ դոլար։ Աջակցման գիծը 64,000 դոլար է, դիմադրությանը 68,000։ Բիթքոյնն ավելի լավ է դիմանում, քան բաժնետոմսերի ինդեքսները, քանի որ դրա շարժի միայն 25%-ն է կապված ավանդական շուկայի հետ։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանը դատական հայց է ներկայացրել ընդդեմ Ստեփան Ասատրյանի, արատավորող տեղեկությունները հերքելու եւ գումար բռնագանձելու պահանջով, այսպասի տեղեկանում ենք դատական տեղեկատվական համակարգից։ Ըստ տեղեկությունների հայցի առիթը այն է, որ Ստեփան Ասատրյանն իր հարցազրույցներից մեկում զրպարտել էր Միքայել Սրբազանին, թե նա իբր կին ու դուստր ունի։
Վենեսուելայի նախկին նախագահ Նիկոլաս Մադուրոն, որը ձերբակալված է Միացյալ Նահանգներում, աղոթք եւ հավատքի ուղերձ է հղել Բոլիվարյան Հանրապետությանը։ Հայտարարել է նրա որդին Նիկոլաս Մադուրո Գուերան, որը Վենեսուելայի ազգային ժողովի անդամ է։ Հիսուսը մեզ սովորեցրեց, որ եթե հավատք ունենանք եւ չկասկածենք, նույնիսկ այս լեռանը կասենք, բարձրացիր եւ ծովը նետվիր, եւ այդպես էլ կլինի։ Տուր մեզ այս անկեղծ եւ համընդհանուր հավատը, տեղաշարժելու դժվարությունների լեռները, որոնք երբեմն մեզ հետ են պահում, եւ դրանք վերածելու մեր հայրենիքի համար ազատ ուղու, հայտարարել է նա։ Հազարավոր ամերիկացիներ պահանջել են, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի կրտսեր որդին, բարոնը զորակոչվի բանակ, Իրանում տեղակայվելու համար, հաղորդում է գերմանական Bild թերթը, հղումանելով համանուն կայքին։ Սոցիալական ցանցերում աջակցության հետ մեկտեղ զայրույթ է բռնկվում ԱՄՆ նախագահի գործողությունների եւ նույնիսկ Իրանց համակային զորքեր ուղարկելու նրա ծրագրերի նկատմամբ։ Հազարավոր մարդիկ պահանջում են, որ Թրամփի կրտսեր որդին, բարոնը զորակոչվի բանակ, նշվում է հոդվածում։ Իրանի միջուկային անվտանգության համակարգի կենտրոնը հայտնել է, որ ԱՄՆ-ն եւ Իսրայելը Սպահան նահանգում օդային եւ հրթիռային հարձակման են ենթարկել մանրէազերծման համար նախատեսված գամմա-ճառագայթման օբյեկտը։ Գամմա-ճառագայթման օբյեկտը սարքավորում է, որտեղ գամմա-ճառագայթումը օգտագործվում է բժշկական պարագաների, սարքավորումների եւ տարբեր նյութերի մանրէազերծման համար։ Իսրայելի ազգային անվտանգության խորհուրդը նախազգուշացում է տարածել երկրի քաղաքացիների համար Արաբական Միացյալ Էմիրություններից դուրս գտնվող մի շարք երկրներ ուղևորությունների վերաբերյալ։ Ինչպես հայտնում է իսրայելական լրատվական գործակալությունը, Իսրայելի քաղաքացիներին մասնավորապես խորհուրդ է տրվում զերծ մնալ դեպի Հայաստան, Վրաստան եւ Ադրբեջան ուղևորություններից։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը հայտարարել է, որ նախկին հոգևոր գերագույն առաջնորդ Ալի Խամենեիի որդուն Մոջթաբա Խամենեին գերագույն առաջնորդի պաշտոնում ընտրությունը ներկայացնում է բոլոր իրանցիների կամքը։ Նա այս գնահատականը տվել է երկրի նոր առաջնորդին ուղղված նամակում։ Ձեր ընտրությունը այս պաշտոնում Իսլամական Հանրապետության ողջ ժողովրդի կամքի արտահայտությունն է եւ նրա միասնության նշանը։ Ես կասկած չունեմ, որ ձեր իմաստուն ղեկավարության ներքո մենք կարողանանք լուծել բոլոր առկա խնդիրները, ընդգծել է Փեզեշքյանը։ Միացյալ Արաբական Էմիրությունները առաջին անգամ հարվածել են Իրանի տարածքին, պնդում է իսրայելական Ynet հրատարակությունը։ Թիրախը եղել է ջրի աղազերծման գործարանը։ Իսրայելում կարծում են, որ առայժմ խոսքը իրանական ռեժիմին ուղղված ազդանշանի մասին է, սակայն եթե Իրանի հարձակումները տարածաշրջանի երկրների նկատմամբ ուժ գնանան, ամեն կարող է միանալ Թեհրանի դեմ ռազմական արշավին։ Արաբական Միացյալ Էմիրությունների կողմից Իրանում աղազերծման գործարանի վրա հարձակման մասին հայտնել է նաև Jerusalem Post-ը, հղումանելով իր աղբյուրներին։ Իրանը պատրաստ է ռազմական հակահարված տալ Միացյալ Նահանգների կողմից ցամաքային ներխուժմանը։ NBC News-ին տված հարցազրույցում հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին։ Մենք ներկայումս բավականին մարտունակ ենք։ Մենք ունենք շատ քաջարի զինվորներ, որոնք պատրաստ են կռվել մեր հողը ներխուժող ցանկացած թշնամու դեմ, ասել է արտաքին գործերի նախարարը, պատասխանելով ԱՄՆ-ի կողմից ցամաքային ներխուժման դեպքում Իրանի ինքնապաշտպանության կարողության մասին հարցին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանի նոր գերագույն առաջնորդը չի կարողանա երկար մնալ իշխանության ղեկին առանց սպիտակ տան հավանության։ Նրա խոսքով Միացյալ Նահանգները ուշադիր հետևում է իրավիճակին։ Նրան անհրաժեշտ է լինելու մեր համաձայնությունը, եթե նա դա չանի, երկար չի կարողանա մնալ իշխանության գլխին, ասել է Թրամփը։ ԱՄՆ նախագահը հավելել է, որ չի ուզում, որ նմանատիպ իրավիճակը կրկնվի ապագայում։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ Իսրայելը դեռևս անակնկալներ ունի Իրանի ներկայիս քաղաքական համակարգը խաթարելու համար։ Մենք անակնկալներ ենք պատրաստել ռեժիմը խաթարելու համար։ Մենք ստեղծում ենք պայմաններ, որոնք թույլ կտան Իրանի ժողովրդին որոշել իր ապագան, հայտարարել է Նեթանյահուն։ Իրանը որևէ խնդիր չունի Ադրբեջանի հետ, բայց եթե այնտեղից ինչ-որ բան թռչի Իրան, Թեհրանը միջոցներ կձեռնարկի, հայտարարել է Իսլամական Հանրապետության գերագույն ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Ալի Լարիջանին։ Մենք որևէ խնդիր չունենք Ադրբեջանի հետ, բայց եթե բացահայտվի դավադրություն կամ եթե այնտեղից ինչ-որ բան թռչի Իրան, մենք միջոցներ կձեռնարկենք, ասել է Լարիջանին։
Իրանի նոր գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեիի հավատարմության երդման արարողությունը տեղի կունենա մարտի 9-ին Թեհրանում, հաղորդում է Ֆարս լրատվական գործակալությունը։ Արարողակարգային միջոցառումները կսկսվեն տեղական ժամանակով ժամը 15:00-ին, Երևանի ժամանակով ժամը 15:30-ին, Իրանի մայրաքաղաքի կենտրոնում գտնվող Էնգելաբ հրապարակում։ Այսօր Բալաջարի երկաթուղային կայարանից կմեկնի ռուսական հացահատիկ տեղափոխող բեռնատար գնացք, որը կանցնի Ադրբեջանի տարածքով դեպի Հայաստան։ Այս մասին հայտնել են ադրբեջանական ԶԼՄ-ները։ Գնացքը բաղկացած է 7 վագոնից, հացահատիկի ընդհանուր քաշը 488 տոննա է։ Կազմը կանցնի Բյույուք-Քյասիկ կայարանով, որից հետո կհատի Վրաստանի հետ սահմանը եւ ճանապարհը կշարունակի դեպի Հայաստան։ Նախորդ նման բեռնափոխադրումը տեղի է ունեցել փետրվարի 4-ին 8 վագոնից բաղկացած գնացքը, որը տեղափոխում էր 560 տոննա ռուսական հացահատիկ, տարանցիկ ուղևորվել էր Ադրբեջանից դեպի Հայաստան։ Նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի եղբայրը ազգային ժողովի նախկին падգամավոր Հենրիկ Աբրահամյանը մարտի 9-ին ժամը 14:30-ին հրավիրվել է գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հարցերով վարչություն, իրեն պատկանող գույքի օրինականության վերաբերյալ սկսված ուսումնասիրությունների շրջանակներում դիրքորոշում հայտնելու հայտարարագիր ներկայացնելու համար։ Հաղորդագրության մեջ ասվում է. ղեկավարվելով ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի 16-րդ եւ 17-րդ հոդվածներով ծանոթում են, որ գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում ձեզ պատկանող գույքի առնչությամբ իրականացվել է ուսումնասիրություն, որի արդյունքում կազմվել է ամփոփագիր։ Դուք իրավունք ունեք սույն ծանուցագիրը ստանալու պահից մեկ ամսվա ընթացքում ներկայանալ գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն, ծանոթանալու գործի նյութերին, ներկայացնելու դիրքորոշում, ինչպես նաև հայտարարագիր, նշված է ազդարար հարթակում։ Դատախազություն են հրավիրվել նաև Հենրիկ Աբրահամյանի կինը Ռուզաննա Հովսեփյանը, նրանց որդին Հովհաննես Աբրահամյանը եւ այլ փոխկապակցված անձինք։ Ազգային ժողովի կին падգամավորներն ու աշխատակիցները կանանց միջազգային տոնի առթիվ պարգևավճարներ են ստացել։ Այս մասին տեղեկանում ենք ազգային ժողովի կայքից։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի ստորագրած կարգադրությամբ մարտի 8-ի առթիվ խորհրդարանի կին падգամավորներն ու կին աշխատողները պարգևատրվել են 70,000 դրամի չափով։ Ղեկավարվելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 5-րդ հոդվածի 2-րդ մասի 12-րդ կետով կարգադրում եմ ազգային ժողովի կին падգամավորներին եւ կին աշխատողներին պարգևատրել 70,000 դրամի չափով համաձայն հավելվածի։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Առաքելյանին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով ապահովել համապատասխան վճարումների կատարումը, ասված է Ալեն Սիմոնյանի ստորագրած կարգադրությունում։ Միացյալ Նահանգները Իրանի դեմ օգտագործել է երրորդ համաշխարհային պատերազմի համար պահված զենքի պաշարները, հայտարարել է Իսլամական Հանրապետության գլխավոր շտաբի խոսնակ գեներալ Ադոլֆ Ֆազլ Շեկարչին։ Ամերիկացիները փորձարկել են իրենց բոլոր զենքերը եւ նույնիսկ պահեստից հանել են երրորդ համաշխարհային պատերազմի համար պահված զենքերը եւ այժմ դրանք օգտագործում են մեր դեմ, ասել է նա։ Վերջինիս խոսքով սա ԱՄՆ-ին խոցելի է դարձնում մեկ այլ երկրի հետ հնարավոր հակամարտության դեպքում։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանի ռուս գործընկեր Վլադիմիր Պուտինի հետ բանակցությունների ժամանակ Իսլամական Հանրապետության կողմից Ադրբեջանի վրա հարձակման մասին հաղորդագրությունները որակել է որպես ասեկոսեներ, հաղորդում է Փեզեշքյանի գրասենյակը։ Իրանը չի պլանավորել եւ չի պլանավորում հարձակվել իր հարևանների վրա։ Մենք ձգտում ենք միայն պաշտպանել մեր տարածքային ամբողջականությունը, հայտնել է գրասենյակը։ Ամերիկյան եւ իսրայելական ուժերը հարվածում են Իրանի քաղաքացիական ենթակառուցվածքներին վտանգավոր մոտ, վնասելով այն, հաղորդում է CNN News-ը հիմնվելով արբանյակային պատկերների վերլուծության վրա։ Թեհրանում Իրանի պետական ԻԼԻՊ հեռարձակողի շենքի վրա հարվածը հասցվել է 900 կիլոգրամանոց ռումբով, որի բեկորները մահացու վտանգ են ներկայացնում ավելի քան 300 մետր հեռավորության վրա։ Պայթյունի խառնարանը գտնվում է Գանդիի հիվանդանոցից ընդամենը 30 մետր հեռավորության վրա։ Ավելին հեռուստաալիքը նշում է, որ ԱՄՆ-ի եւ Իսրայելի հարվածները ամբողջությամբ ոչնչացրել են ոստիկանական բաժանմունքի համալիրը։ ԻՀՊԿ-ն հայտարարել է, որ անօդաչու թռչող սարքի միջոցով հարվածել է Հորմուզի նեղուցում գտնվող տանկերին։ Այսօր առավոտյան տանկերը անտեսելով ԻՀՊԿ ռազմածովային ուժերի կողմից Հորմուզի նեղուցի փակման եւ Հորմուզի նեղուցի անապահովության վերաբերյալ բազմիցս նախազգուշացումները հարձակման է ենթարկվել կամիկադզե անօդաչու թռչող սարքի միջոցով, ասվում է ԻՀՊԿ մամուլի ծառայության հայտարարության մեջ։ Իրանը հարվածներ է հասցնում Մերձավոր Արևելքում եւ Իսրայելի տարածքում գտնվող ԱՄՆ ռազմական թիրախներին՝ ի պատասխան Միացյալ Նահանգների եւ Իսրայելի հարձակումների։
Ադրբեջանական կողմը ավարտել է Թավրիզում գտնվող իր դիվանագիտական ներկայացուցչության բոլոր աշխատակիցների տարհանումը։ Թեհրանում մնում են մի քանի ադրբեջանցի դիվանագետներ, հայտնել են Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայությունից։ Ուրբաթ երեկոյան Իրանից տարհանվել է 11 ադրբեջանցի դիվանագետ։ Ավարտվել է Թավրիզում գտնվող Ադրբեջանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցչության աշխատակիցների տարհանումը։ Թեհրանում դեռևս մնում են մի քանի ադրբեջանցի դիվանագետներ, հայտնել է սահմանապահ ծառայությունը։ ԱՄՆ-ն մտադիր է Մերձավոր Արևելքի հակամարտության գոտի ուղարկել Ջորջ Բուշ ավիակիրը։ Այս մասին հաղորդում է Fox News-ը։ Երրորդ ավիակիրը ավարտել է Հյուսիսային Կարոլինայի հատերասի հրվանդանի մոտ անցկացվող զորավարժությունները։ Այն պատրաստվում է հատել Ատլանտյան օվկիանոսը եւ միանալ Իրանի դեմ պատերազմին, հայտնել է թղթակից Լուկաս Թոմլինսոնը։ Հաղորդվում է, որ ֆլագմանային նավը կուղարկվի Արևելյան միջերկրական ծով։ Իսրայելի ռազմաօդային ուժերը Թեհրանում եւ Սպահանում ենթակառուցվածքային թիրախների դեմ նոր ավիահարվածներ են հասցրել։ Այս մասին հայտարարել է Իսրայելի ուժերի մամուլի քարտուղարությունը։ Իսրայելի ուժերը Թեհրանում եւ Սպահանում Իրանի ռեժիմի ենթակառուցվածքների դեմ խոշոր հարվածներ են հասցրել, ասվում է հաղորդագրության մեջ։ Իրանի զինված ուժերը կշարունակեն հարվածել Մերձավոր Արևելքում եւ Իսրայելում գտնվող ամերիկյան թիրախներին, հայտարարել է Իսլամական Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի խոսնակ Ադոլֆ Ֆազլ Շեկարչին։ ԱՄՆ-ի եւ սիոնիստական ռեժիմի վրա հարձակումները կշարունակվեն։ Երկրները, որոնք մինչ օրս ԱՄՆ-ին եւ Իսրայելին չեն տրամադրել իրենց տարածքն ու հնարավորությունները, մեր հարձակումների թիրախ չեն եղել եւ հիմա էլ չեն, ասել է Շեկարչին։ Ռուսաստանը Իրանին տվյալներ է տրամադրում Մերձավոր Արևելքում հարձակումների համար։ Այս մասին հաղորդում է Washington Post-ը։ Փետրվարի 28-ից ի վեր Մոսկվան Թեհրանին տեղեկություն է տրամադրել մի քանի ամերիկյան ռազմական օբյեկտների, այդ թվում նավերի եւ ինքնաթիռների գտնվելու վայրերի մասին։ Թերթին հայտնել են 3 աղբյուրներ։ Դա կարծես բավականին լայնածավալ գործողություն է, նշել է նրանցից մեկը։ Հրթիռային թիրախավորման հարցում օգնության ծավալը դեռևս լիովին հստակեցված չէ, հաղորդում է Washington Post-ը։ Իրանի ռազմական գործողությունների սկսելուց ի վեր վայրերը նույնականացնելու նրա կարողությունը նվազել է, պարզաբանում է հրատարակությունը։ Վաշինգտոնում Ռուսաստանի Դաշնության դեսպանատունը չի արձագանքել պարբերականի մեկնաբանության խնդրանքին։ Մոսկվան պաշտոնապես կոչ է արել դադարեցնել պատերազմը, որը նա անվանել է զինված ագրեսիայի չհրահրված ակտ։ Սակայն փաստացի Մոսկվան անուղղակիորեն մասնակցում է ԱՄՆ-ի եւ Իսրայելի կողմից Իրանի դեմ մղվող պատերազմին, նշել է հրատարակությունը։ Իսրայելում Իրանի դեմ ԱՄՆ-ի հետ համատեղ իրականացվող ռազմական գործողության ընթացքը գնահատել են որպես էպիկական։ Այս մասին հայտնում է Times of Israel պարբերականը, հղում անելով իր աղբյուրներին։ Անանուն իսրայելցի պաշտոնյայի խոսքով գործողությունը ընթանում է ավելի հաջող, քան սպասվում էր։ Նրա գնահատմամբ իրականացված հարվածների մասշտաբը եւ գործողությունների բարձր մակարդակի համակարգումը թույլ են տվել արագ հասնել զգալի արդյունքների։ Պաշտոնյան նշել է, որ դեռ շատ աշխատանք կա անելու, սակայն արդեն ձեռք բերված արդյունքները տպավորիչ են։ Եղանակը առաջիկա օրերին մարտի 9-ին 13-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Լեռնային եւ նախալեռնային շրջաններում ձյան, հովտային շրջաններում ձնախառն անձրևի եւ անձրևի տեսքով։ Լեռնային շրջաններում սպասվում է նաեւ բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Մարտի 10-ից 12-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր/վայրկյան։ Մարտի 9-ին Շիրակի, Արագածոտնի, Արմավիրի եւ Արարատի մարզերի առանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում 13-ից 15 մետր/վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը մարտի 9-ից 10-ը գիշերային ժամերին կնվազի 2-ից 4 աստիճանով։ Երևան քաղաքում մարտի 9-ից 12-ը 13-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։